Բարև բոլորին, մենք այսօր սովորենք, թե ինչ է փոփոխականը և ինչպես կարելի է օգտագործել փոփոխականը և ինչ տիպեր կա։ Մեզ սկզբից պետք է ստեղծել մի հատ blueprint class, որի մեջ փորձելու ենք և տեստավորենք, թե ինչ կարելի է ստեղծել փոփոխական, ինչ ձևի մանիպուլյացիաներ կարելի է նրանց հետ անել և այլն։ Այս content browser-ն է, հա, selector address, ընտրում ենք content browser, աջ կլիկ ենք տալիս, ընտրում ենք blueprint class, ընտրում ենք ակտորը, այս պայն մեզ հետաքրքրի մեն ակտոր, հետո այս ակտորներ, այս կլասների մասին կխոսանք, հետո կխոսանք, թե ինչ է կլասը, ինչպես կարելի օգտագործել, սպայն ուղղակի առանց շատ պես խորանալու ընտրեք ակտոր տարբերակը, ընտրում ենք ակտոր, անվում ենք pb test, double click-ից հետո բացում է ակտորը։ Այս վերևը տեսնում ենք viewport-ը, constructor script-ը, event graph, մեզի հետաքրքրի event graph-ը, այս վերևի այս երեք հատ բաները կարմիրով որ նշած է, իրանք event-ներ են, այս պայն այս վար երկու event-ը մեզ հետաքրքիր չէ, չնջում ենք, մեզ ավելի շատ հետաքրքիր begin play-ը, և մինչև սկսենք փոփոխականները ուսումնասիրել, թե ինչպես կարելի է ստեղծել փոփոխականը, բերեք մի ֆունկցիա կա, որը մեզ այս պայն շատ է պետք գալու ֆունկցիայի անունը print string է, ինքը հնարավորություն տալիս մեր փոփոխականների վերջնահարցունքը ինչ որ ստացանք, գումարում երեցինք, հանում երեցինք, ինչ որ գործողություն երեցինք, տվենք տեսնենք արդյունքը։ Այս event graph-ը, հա, blueprint-ի այդ script-ը կրում ենք այս event graph-ի մեջը, աջ կլիկ ենք անում, ման ենք գալիս print string-ը, կրում ենք print string։ Այս print string ֆունկցիան է, հետո էլի ֆունկցիաների մասին, թե ինչպես կարելի է ֆունկցիա ստեղծել, ինչ է օգտագործվել ֆունկցիաները, որտեղ ինչ տիպի ֆունկցիաներ կա, այդ մասին հետո կխոսանք, սպայն այս դասի շրջանակում փոփոխականներն են։ Բերեք նայենք այս print string-ի ինչ ուսումնասիրենք ու անցնենք առաջ։ Այս սկզբում կրում ենք, թե ինչը մեզ պետք print անել, print to screen, այսինքն պիտի այդ մեր արդյունքը մեզի պետք է viewport-ի մեջ է տվել, թե չտեսնի կմի viewport-ը ինչը, print to log, այդ մեր տված log-երի մեջ, այսինքն մի ֆայլ կա, որ այդ ֆայլի մեջ է գրել, հետո այդ մասին էլի կխոսանք, այդ ֆայլի մեջ գրել թե չէ, ինչ գույնով տվե եւ քանի վարյան տևե այդ տևողությունը, մենք բերեք ընտրենք, լավ, բերեք երկուսը թողնենք, տեսնենք ինչ կանի, միացնենք այս node-ը մյուսի հետ, հա, սեղմում ենք վրան ու քաշում ենք, կպցնենք իրար և կպնի հա։ Չմոռանանք այն մասին, որ եթե blueprint-ի մեջ ինչ որ մի կոդ գրեցիք, հա, այս ամենապարզագույն ինչ որ բանն է, print պիտենենք, հա, տվենք թե ինչ, այս hello-ն տվենք։ Հետո պետք է սեղմել compile կոճակի վրա, հետո save։ Դրանից հետո նոր հնարավորություն ունենք տեսնելու արդյունքը, բերեք play սեղմենք, տեսնենք ինչ է տնելու։ Տեսեք, որ print-ի play ժամանակ ոչ մի բան չփոխվավ, հա, մեր այս դադարդ level-ն է, կարելի է ու մեր print string-ը չեղավ, ինչի չեղավ, քանի որ մեր pp test-ը չենք գցել level-ի մեջ։ Հիմա վերեկեշտանք content browser-ի մեջ, content browser-ի մեջը գտնում ենք մեր pp test class-ը եւ բռնում ենք եւ գցում ենք level-ի մեջ կամ այսպես ասած, այս պատանը, որ նոր տեսնում եք, ինքը viewport է։ Անվանում է viewport-ը, գցում ենք viewport-ի մեջ, այս մեր pp test-ն է եւ այս կողմն է հնարավորություն ունենք word outliner-ի մեջը հնարավորություն ունենք տեսնելու pp test-ը, տեսեք select-ը բերե։ Հա, այս level-ի մեջ մինիմալ ինչ որ բաներ է գծած, չգիտեմ, author-ը, այսպես ինչ որ plain է, ինչ որ звук է, հետո ինչ որ ամբ է, մեր արևն է, լավ, բերեք գնացինք, սկսենք, դան ռան տանք, դրանից հետո տեսանք, որ hello-ն տվեց ու կարճ, բերեք, ստեղից ռան տանք, տեսեք hello-ն տվեց, ու երկու վայրկյան հետո կորավ, այս duration որ կա, իր մեջը մենք հնարավորություն ունենք տալու, թե ինչքան վայրկյան է մեզի պետք, բերեք 10 տանք, տեսնենք
լավ 10 քիչ շատ է, բայց մի րոպե, ահա, բերեք 5 տանք, ահա, play-ից հետո 5 վայրկյան hello-ն ցույց է տալիս, վերևի անկյունում ու կկորի, ահա, այստեղ մենք հնարավորություն ունենք այս print-ի գույնը փոխելու, բերեք ինչ-որ տեղին գույն ընտրենք, տեսեք տեղին է, Էզի 5 վայրկյան է հերիք է, հա, բերեք հասկանանք, թե ինչպես կարելի է փոփոխականներ ստեղծել։ Փոփոխականներ ստեղծելու համար մեզ պետք է այս variable-ի այս section-ի մեջը սեղմել variable-ի վրա եւ տակը կստեղծվի մի նոր փոփոխական։ Եվ մենք այդտեղ մեզից հարցնում է թե ինչ փոփոխականի անունը ինչ ենք դնում, բերեք անունը տնենք pool։ Հիմա կարծենք ինչի pool դրեցի անունը։ Եվ այս կողքի կոճակի վրա սխվելուց կբացենք list for-ի մեջ հնարավորություն ունենք դրել փոփոխականների։ Արագ մի երկու խոսքով անցնենք վրից, այս pool-ը կպուլյան է, որի մեջ մենակ ինֆորմացիա ենք հնարավորություն ունենք պահելու true false տարբերակը, հա, ինքը փոփոխականը կարելի է կոնտեյները, որի մեջ հնարավորություն ունենք ինֆորմացիա պահել։ Այս բուլյան տարբերակի մեջ հնարավորություն ունենք true false ճիշտ է կամ սխալ է տալ։ Byte կա, ուշադիր եղեք 8 bit է ինքը 8 bit-անոց է, այսինքն իրա մեջ ինքը integer է, իրա մեջ թիվ կնանք սովորական, մենք 1, 2, 3, 4, հա, այդպես ինչ որ թվեր պահենք 8 bit-ի շրջանակներում integer-ն է, այս չի գրած, բայց 32 bit-անոցն է, վարը 64 bit-անոց, այսինքն այս byte ինչ է integer 64, իրանք սովորական բերս գտած թվերը կպահենք, մեջը պրոստը ծավալային տարբերություն է, թե ինչ չափի թիվ կուզենք պահենք։ Ահա։ Հետո float-ն է, այսինքն կեդիկով թիվն է, չգիտեմ 5.5, 7.6, 0.2, այսպես ինչ որ թվեր, հա։ Եվ դա նույնը մինուսները, ժողովուրդ։ Name-ն է, որի մեջ կպահենք ինչ որ անուններ, հետո կանցնենք թե ինչի համար է name-ը, կա string, որի մեջ էլի անուն կպահենք, ինչ որ string, տեքստավոր ինչ որ բաներ կպահենք, նույնը տեքստը կա, հետո կփորձենք հասկանանք թե այս 3 իրարից ինչով կտարբերվի, վեկտորն է, ինքը վեկտոր x, y, z կոորդինատները կրնանք պահենք, մեջը կրնանք պահենք վեկտորի մեջ ուղղություն, հա, Ռոտատորը դիգ ինչ այդ rotation-ն է, մեջը հնարավորություն ենք պահել, հետո ակտյորի բանը, հետո վեկտորի մեջ կպահենք ուղղություն եւ կոորդինատներ, հա, այս rotation-ի մեջ կնանք պահենք թե ինչ անկյան տակ է թեքված ակտյորը։ Այս transform-ը ինքը 3 պարամետր, 3 ինֆորմացիա պահեգը մեջը, պահեգը մի հատ վեկտոր, որով ցույց է տալիս այդ ակտյորի գտնվելու վայրը, կոորդինատները, մյուսով ցույց է տալիս rotation-ը, թե որ ինչ անկյան տակ է, եւ skill-ն է այդ ակտյորի մասշտաբներն է։ Հետո մենք կանցնենք թե դա ամեն ինչ կարելի է։ Իսկ այս վայրը հետո մանրամասն հետո կանցնենք, այս բանը մեզ պետք չէ։ Մենք այս բարձրագույն տիպերն ենք այսօր փորձելու անցնել եւ փորձենք իրանց այդ այնտեղ գումարում, հանում, համեմատություն, այդ բաները, հա, գործողությունները ինչպես է կարելի անել, հա, blueprint-ի մեջ։ Բերեք սկզբից այս բուլյանն ենք ընտրել, ահա։ Հետո, երբ որ ընտրելուց հետո compile ենք տալու save, մեր աջ կողմը տեսնում ենք details-ը, details-ի մեջ է ինչ որ փոփոխականի մասին ինչ որ կարելի է դապավիշնի, ինչ որ ինֆորմացիա տալ, ինքը private է, այս մասին լա չեմ խոսա, հետո ինչ որ վիդեո урок կենի, որի մասին ես մանրամասն դաշտերով կերտանք թե որը ինչ է։ Այս բանը մեզ հետաքրքրեց default value դաշտը, default value-ն ինչ է, ինքը այսինքն իր սկզբնական արդյունքը վիճակի ինչ պետք է անի, իր մեջի ինֆորմացիան է, որ խաղը դուք սկսեք, մեջի ինչ ինֆորմացիա պետք է անի։ Այս բանը տեսեք հնարավորություն ունենք դնենք college-կեն եւ հանենք, այսինքն եթե դրա չէ false է, եթե դրա true է, բերեք մենք համոզվենք թե պես է թե պես չէ։ Հա, նախ առաջին ինչպես կարելի է օգտագործել, սեղմում ենք այս փոփոխականի վրա եւ այսպես քաշում ենք եւ այս blueprint event graph-ի վրա բաց ենք թողնում,
մեզ հարցնում է, թե ուզում եք get անել, թե set։ Get-ը նրա համար է, որ մենք այդ փոփոխականի միջից այդ ինֆորմացիան կարդանք։ Set-ը նրա համար է, որ փոխենք միջի ինֆորմացիան, մենք բերեք ընտրենք get-ը եւ այս node-ից քաշելով կպցնենք այս in string-ի վրա ու փորձենք տվենք մեջը տեսնենք ինչ կա, հա, այս բան ընդրում ենք տեսնում ենք որ false-ը ու false bit-ը բեր, compile տանք, save, հա միշտ հիշեք, չմոռանաք միշտ compile bit-ակ save, նոր աշխատացնեք, run տակ, այսպես ասած, թե չէ արդյունքը չեք տեսնանք false է, ճիշտ է, բերեք նա մեր true տնենք համոզվենք որ ինքը true-ն է bit-ը բեր, տեսանք true է, այս փոփոխականի փուլյանի մեջը մենք հնարավորություն ունենք այս փուլի մեջը պահելու ճիշտ եւ սխալ։ Հետո հասկանանք թե որտեղ անձեր կարելի է օգտագործել, հա։ Լավ, բերեք այս չնջենք, անցնենք մյուսին։ Բերեք մի փոփոխական էս արկենք, բերեք ընտրենք, դե քանի որ byte integer ու integer 64-ը կարելիցել նույն բանն է, բերեք ընտրենք integer տարբերակը եւ անվանում տանք, int 32 Ա, բերեք մի քանի հատ այդ փոփոխականից սարքենք, որ իրանց հետ գործողությունները փորձենք անել, հա։ Նախ compile տանք, բերեք value տանք, չտամ 15 թիվ տնենք եւ փորձենք նրան տվել։ Տեսնում ենք, որ 15 թիվը, որ նոր կարել ենք, տվեց, նորմալ է։ Սեղմում ենք int 32i փոփոխականի վրա եւ Ctrl W-ով հնարավորություն ենք իրան բանենք duplication-ը սարքենք, հա, այդ նույն փոփոխականի հետ նույն տիպից նորը սարքենք, տեսեք սարքելու ժամանակ այդ int 32a գծիկ 0։ Մենք 0-ն չնջում ենք դնում ենք այստեղ այդտեղը p, բերեք մի հատ նես սարքենք, չէ, մենք հասկանանք ինչի համար այսպես արեցինք։ Նախ վերցնում ենք այս առաջինը, ու դա միջով set անելը բերեք սկզբից default value-ներով ենք 15-ը գրել ենք, մյուսի մեջը տեսեք էլի 15-ը, քանի որ copy էինք երեն նույնը, բերեք մյուսի մեջը 10 տնենք։ Այս c-ի մեջն է բերեք 0 տնենք, by default-ը մնա իր 0 ու փորձենք նայենք ինչպես կարելի է այս integer-ի հետ գործողությունները բերեք հասկանանք թե ինչպես կարելի է գումարում անել, հա։ Գումարման համար մեզի պետք է երկուսը վերցնում ենք եւ քաշում պետք բաց ենք թողնում, հա, այս գծից իր այս գլորկը սեղմում եք եւ այս report-ի վրա բաց եք թողնում, գցես հասնում եք թե ինչ ֆունկցիա կուզեք օգտագործել, այստեղ հնարավորություն ունեք անդրելու թե ինչ ֆունկցիաներ կան, հա, այստեղ list-ի մեջը ցես կուտա Եթե գիտեք անվանում, եկեք անվանումը գրեք, այսպես դժվար է էլի ինչ որ մանկալու, հա, չգիտեմ ան մատը, վերցնում եք այդ մաթեմատիկական ինչ կան հնարավորություն գործողություններ կա ստեղը, հա, ընտրում եք ինչ որ, չգիտեմ, որ ինտեջերի հետ ինչ կարա լինել, մոդուլով բաժանում ենել, and or-եր ենեք, x-or-ներ ենեք, գումարում հանում, նայեք ստեղ ինչ է հանում հնարավորություն ունի գնելու ինտեջերի հետ բազմապատկում, բաժանում, այսինքն ստանդարտ գործողություններ, հա։ Բերեք գումարում ենք գրենք, այստեղ տեսնում ենք գրած է integer plus integer, հա, մեզ հես է հետարքիր, այս մյուսու այ տարբերակիները հետարքիր չընտրում ենք այս ու կոմենտով է տեսնիկ գրած է գումարած p, հա։ Բերեք կպցնենք, տեսնենք վերջնարդյունք ինչ կեն եւ output-ը կուտանք այս print string-ի, նոր տեսնենք ինչ կտբե։ Տեսանք 25, ահոնց, բերեք նա մեզ թուկենք 15, 10, նորմալ է, ճիշտ է 25։ Հեն բերեք հասկանանք, թե ինչպես կարել էր value set ընել։ Համի եթե մենք այս get-ընեինք int 32-ն եւ տբենք, հա, լավ բան չենք երել, ինքը պիտի տբե, տեսեք 0 տվեց, բերեք այս երկուսի գումարի արդյունքը set-ընենք, գրենք մեր այս int 32c-ի մեջ, դրա համար պետք է քաշել այս int 32c-ից բաց թողնել եւ
set են, հա, ընտրում ենք set տարբերակը, սպես իրանք այս տարբերակները, որոնք սպես բանով են, սլակներով, իրանք executable նոդերն են, իսկ սրանք pure ֆունկցիաներն են, որոնք սպես են, էլի, այս տարբերակով, հետո մանրամասն կխոսամ, էլի, հա, փորձեմ շատ ինֆորմացիա չտալ, որ ավելի հագի ջանի, այս 10-ը, կոմպակտ կարելի լսել, հա, բերեք այս արդյունքը կպցնենք ստեղ, ինչ կյանի, այս ան կումանենք p-ին, հա, ինտերեսներգու ան կումանեցինք ինտերեսներգու p-ին, այդ իրանք անվանումներն է դրած, հա, իրանց մեջը կա value 15-ն է և 10-ը, արդյունքում մեր այս ունեցած գումարման արդյունքը հնարավորություն ենք գցելու, գցենք set կենենք, այսինքն վերագրենք ինտերեսներգու c-ին, ու ստեղ ինտերեսներգու c-ն կտբենք, բերենք compile տանք, save տանք, run տանք, տեսանք 25 է, այսինքն մենք ստեղ ուշադիր եղեք, արդեն c-ի value-ն կտբենք և 25 է value, մենք ստեղ այս պլյուսի շրջանավին հնարավորություն ենք նաննել պլյուս 10, ստեղ չդեմ, կոնստանտ ինչ-որ թիվ կրենք, կոնստանտը հաստատում կարա լսել, պես բան է, 5 մեր ստեղ ավելցնենք, էլի compile տանք, տեսեք 30 տարավ մեր թիվը, ստեղ նույն ծևի բաժանումը հնարավորություն ունենք ընտրելու, հա, այսինքն մաթեմատիկան ինչ գործողություն գիտեք, հնարավորություն կա ստեղ ընտրելու, արդյունքը 1 ստացանք, ստեղ ունենք մոդուլով բաժանում, 5 և բերեք այս երկու տիպերի հետ համադրենք են, որ երբ կարելի օգտագործել այս բուլյանը, օրինակի համար, մենք ինչ ենք անում, մենք պայման ենք ուզում ստուգել, հա, մենք ունենք 15 և 10, եթե մենք ուզում ենք ունենք, թե այս ինտերեսներգու ան մեծ է ինտերեսներգու p-ից, հա, value-ների մասին է խոսքը, միշտ հիշեք սիգրի անվանումն է, փոփոխականի անվանումն է, հա, վերջնաարդյունք մենք այդ մեր պայմանը ստուգելու արդյունքում մենք ստանանք բուլյան, այսինքն ճիշտ է թե սխալ, մենք կարող ենք այս վերցնենք այս վերջնաարդյունքը իրա, բերենք այս մեր բուլի մեջ սետենենք, վերագրենք և փորձենք տեսնենք ինչ կստացվի, ու այդ մեր բուլը նույն ձևի ստեղից ստենք ու տբենք, տեսնենք ինչ կեն, այսինքն ինչ եղավ, կսենք 15 մեծ է, 10-ից, դեր, հա, true դյանի, ճիշտ է, բերեք լավ ես value-ն դարձնենք, 5 դարձնենք, 5-ը մեծ է, 10-ից, նայենք արդյունքը true էլի, թե չէ, տեսեք false է, մալադես ճիշտ կաշխատի, բացի դրից մենք անպայման չէ որ այս մեր փոփոխականը հետո սպես վերցնենք, երբ որ set կնենք իր output-ը ունի, output-ը կարելի է սպես է միացնել բեգից, հա, միացնել արդյունքում սպես կունենանք, հա, տարբերակ, լինի բան է տարբերություն չկա, ուղղակի արդեն ինքը այդ value-ն ինչ որ պետք է set եղը և այդ set եղած արդյունքը ստեղից հարմար է վերցնել, հա, շատ դեպքերում սպես տարբերակը շատ ավելի նախընտրելի է Դրան արդյունքում էլի նույն false-ն է տարբերություն չկա, հետով էինք երև թե սպես։ Բերենք նայենք ինչ էլ փոփոխականներ ունենք մենք։ Ստեղ կա float, բերեք նայենք float-ը ինչ է։ Բերեք անվանում էլի գրենք float։ Գետնենք, նամ է set-նենք։ Ուշադրություն դարձրեք, ստեղ արդեն մենք եթե ստեղ մենք ուզենայինք գրենք 10 ամբողջ չդեմ 5, հա, ուշադիր եղեք գրելուց հետո, երբ որ մենք գրենք կչդեմ 5 ամբողջ 5, հա, ինք էլի 5 կթողնի, մեզ հնարավորություն չի տա ինտեջերի մեջը գետով թիվ գրել, հա, 5 ամբողջ 5, բայց եթե երթանք այս float-ի մեջը, մենք հնարավորություն ունենք գրելու ստեղ արդեն կեդիկով թիվ, հա, չդեմ 15 ամբողջ 5, տեսեք ստացվավ,
ու բերեք տվենք էս։ Էս մեզի պետք չէ, դեռ։ Changing, էս էլ delete անենք։ Բերեք, տեսնենք ինչ ստացվավ։ 15.5։ Էս էլ ֆլոտն է, այսինքն այս ֆլոտը նույն գործողությունների ինչ ինտեջերի հետ կարող ենք անեն, նույն ցավի էլ ցույց չտամ, հա, համեմատություն հավասար է, այդտեղ տեսեք նույն ցավի հնարավորություն ունենք էլի ֆլոտը հավասարը տալ, հա, տանք, հա, հավասար է, այսինքն տարբեր է, նոյքվալ, հա, տարբերակը նույնն է, ինտեջերը լրիվ ունին այդ նույն ֆունկցիաները հնարավորություն ունին, ընթացքից այդ շատ լիքը ֆունկցիաների մասին կխոսանք, որ մեզ պետք ու կան տասկից։ Էլի բերեք նայենք ինչ փոփոխականներ կան։ Դստեղ հա մեկի ուշադրություն դարձրեք այս կողմը նայեք գույների տարբերություններ կա, օրինակ բուլյանը կարմիրով է, այստեղ ինչ որ կարելի է կանաչոտ է, դալտոնիկություն ունեն ինչ-որ տեղ, հա։ Այս կանաչ է, կաբուտ է կարելի է ոչ թե կանաչ է։ Ահա։ Ստեղ բերեք ընտրենք name տարբերակը, հա, նայենք այս name-ը ինչ է։ Նայեք ստեղ այս name string name իրանք շատ նմանություն ունին, բայց տարբերություններ կան այս ամեն ինչի մեջ, name-ը բերեք էլի name անվանենք։ Ահա։ Ստեղ, ահա, ինչ կարող ենք անել այս name-ի հետ։ Մեկ եմ հետ։ Սրանք բերեք չնջենք։ Այս name-ի մեջ նայեք by default գրած է non։ Նայեք non-ը տվեց, հա։ Ինքես է։ Իրա մեջը вообще հենց սկզբից պահում ենք անվանումներ, օրինակ այնտեղ հետո կարող է սպանից ոչ մի բան չասել, բայց ասեմ որ իրա մեջ անվանում ենք white, dynamic material property-ների անուններ, skeleton mesh-ի բաների, այսինքն այդ օսկորների անունները, socket-ներ կան այնտեղ դոնց անունները իրա մեջ կպահենք այդ տիպի։ Ինքը շատ parse օբյեկտ է, այս name-ը, ինքը պես իր հետ ասենք տարերի հետ մանիպուլյացիա բաներ չեք կրնայաներ, շատ քիչ բաներ կրնակենեք, չտեսպես գրեք իր անունը ու իր ֆունկցիաները շատ քիչ է էլի, դեն վերեք էլի գրենք hello world, այդ կրնակենեք, ինքը քիչ ֆունկցիաներ ունի, ու ծանր է չէ, հա, այդ փոփոխականները զուտ այդպես բաների մասին է, մի խոսքով շատ փոքր ուստի տեղ կօգտագործի ու որ ցեզի պետք է ինչ-որ ասոցիացիաներ ունեք, ինչ-որ անուններ է ցեզի պետք, այդ սկելետների մեջն է, դինամիկ մատերիալների մեջ է, մի խոսքով հետո երբ որ անցանք այդ բարձկերնի հիմի դժվար է այսպես եթե դուք չգիտեք այդ ամեն ինչի մասին ինչ են, ոնց մասին պատմելու ճիշտ չէ։ Լավ, ուղղակի հիշեք որ մեջը ինչ որ կարելի է տեքստ պահել կան է, հետո մանրամասն հասկնանք։ Հետո բերեք ստեղծենք մյուսը string-ն է։ Այս string-ի հետ անվանում է բերեք string տնենք։ Ահա։ Իրա մեջ էլի նույն ծևի string-ներ կրնա, ինչ որ string կրնանք պահենք։ Մեր ստանդարտ գրավորը կնենք մեջը։ Ինքնակին շատ ֆունկցիաներ ունի, հնարավորություն ունի ձեր այդ string ինչ որ կուզեք ինչ որ տարից հետո կդրեք, ինչ որ բան ավելցնեք բառից, այդպես լիքը հնարավորություններ ունի, ես բայնս 10-ի շրջանակում չեմ պատմել իր մասին, ուղղակի նույն ծևից ես կտամ որ իրան կարելի է print-էնել։ Տեսեք ստեղ մեջտեղ էլ ոչ մի բան չկա, ինքը convert չեղավ, որովհետև այս նոդը գույներն են նույններ, հա, string-ը այս գույնն ուներ ու ռոզի գույնը, իշխոր ռոզի գույնը ռոզի միացավ, այլ convert պետք չէր տիպերի էնել, ահա, hello world-ն է մեր տվեց։ Հետո այս string-ի մասին սեցի, մի խոսքով, հետո առանցին task ունենանք մանրամասն իր ֆունկցիաների մասին, ինքնին շատ լավ ֆունկցիա ունի, ինչ կարելի է կտրել, կպցնել, ինչ որ հետաքրքիր բաներ կա այդ մասին։ Նայենք մյուսը ինչ էր։ Ստեղ ունենք տեքստը, բերեք էլի անվանում տեքստ տնենք։
Այս տեքստը ինչ է։ Իր մեջ էլի նույն ծևի հնարավորություն ենք էլի գրեք hello գրեցինք։ Ահա, կպցնենք ստեղ։ Ահա։ Էլի անանք տեսնենք արդյունքը նույնն է։ Ինչ տարբերություն օրինակ այս տեքստի ու string-ի մեջը այն որ իր ֆունկցիաները էլի string-ի համեմատ քիչ են այդ, բայց ինքը միամ առավելություն ունի string-ի համեմատ, եթե օրինակի համար դուք խաղ կսարքեք ու ձեր խաղը պետք է լինի 3 լեզվով, հա, չգիտեմ, հայերեն, ռուսերեն, անգլերեն պետք է եղնի, այդ դեպքում դուք այս փոփոխականը քայդարեք, այս փոփոխականի մեջ կգրեք այն բաները, որոնք պետք է հնարավորություն ունեն թարգմանել։ Հետո հատուկ Unreal Engine-ը համակարգ ունի, այդ մեջը դուք գրեք, չգիտեմ, ստեղ եթե գրել ենք հայ տարբերակը, հա, դուք կերտակ այդ լիստի մեջը լիստ կուտացրեցի, քանի լեզուներով ունեք այդ լեզուն տանի ամեն մեկ լիստի մեջ գրած հայ, ինքը կգտնի սաղ ձեր համակարգի մեջ մանկուկը կգտնի այդ անգլերեն այս բառերը string փոփոխականի մեջից, ձեզի կուտա ու դուք ինչ կնեք, ասես կալոնկիկով կերտակ ու կգրեք հայը բարև, հա, չգիտեմ, դեղ ռուսերենը privet կգրեք այդ տարբերակը ու այդ երբ որ դուք ձեր խաղը rank ուտակ ու այնտեղ կնշեք որ ռուսերենով կուզեմ խաղամ, հա, այդ ժամանակ սա ձեր տեքստերը ռուսերենով կյանի։ Այսինքն համակարգ է, որը հատուկ կաշխատի այս տեքստ փոփոխականների հետ, իրանց value-ներն են իր հետաքրքիր ավտոմատացված, ինքը գտնի որ բառերն եք դուք օգտագործե ու դուք բերեք ցեզի, դուք արդեն վերցնեք կթարգմանեք, ինչ որ Excel-ի միամ sheet կուտա ցեզի, պես պատկերավորեցեմ որ ավելի པարզ է անի Excel-ի sheet կուտա, որի մեջ է ցեզ ես հիմնական լեզուն է գրած, ինչպես պիտի հիմնական անգլերեն կյանի, ու դուք դեղ ցեզի քանի լեզու ունի կուզեք այդ կան լեզուների թարգմանությունը կողքերը գրեք, երբ որ խաղը run տվեցիք, այնտեղ ինչ որ option-ով կնշեք, դիքեդոք, այդպես դասեք ունենանք այդ մասին ցույց կտամ, կտրեք ինչ լեզու կուզեք ու ինքը ավտոմատ բան կենել, ցեզի պետք չէ մտնել կոդի մեջ փոփոխություններ անել ռուսերենի, անգլերենի, ֆրանսերենի, չգիտեմ, գերմաներենի համար, հա։ Այս տեքստ փոփոխականի մասին։ Ահա։ Մյուսը բերեք նայենք ինչ է, այստեղ վեկտորն է, բերեք էլի անունը վեկտոր տնենք։ Ահա, վեկտորը ինչ է։ Նամ քետնենք, նամ է սետնենք։ Ահա։ Ժողովուրդ նայեք, այս վեկտորի հետ էլի նույն ցևի գործողությունները կնանք գումարում, հանում, ստեղ նայեք, ստեղ բաժանում կրնանք կենենք, բազմապատկում ենք, բայց այն տարբերությամբ, որ այս մեր վեկտորը ինքը իր կոորդինատներ ունի, x, y, z, հա։ Եթե բերեք այս վեկտորից երկու հատ սարքենք, վեկտոր ասենք մեր a-ն է, ստեղ վեկտոր b-ն է։ Ահա։ Ու փորձենք այս վեկտորների հետ գործողություն ունենք։ Նախ առաջինը բերեք էլ վեկտոր։ Տվեք տեսնենք ինչ կենե։ Քանի որ by default ինքը մեջը տեսնենք այստեղ x, y, z է, հա, ու 0 է։ Տեսնենք କି x, y, z 0 է, հա։ Այս վեկտորի մեջ ինչ ինֆորմացիա կրնանք պահենք։ Կրնանք ինֆորմացիա պահենք այդ ակտյորի գտնվելու վայրը, location-ը, հա, x, y, z-ով, քանի որ մենք երաչափ բանի համակարգի մեջ ենք, մենք x, y, z-ով կնշենք թե ինքը ուտեղ է։ Այս վեկտորի մեջ կրնանք նշենք իր ուղղություն որպես, հա, ինչ ուղղության վրա է, ինչ ուղղությամբ գնանք։ Այդ է։ Իսկ ներգույն տեսակի ինֆորմացիա մեջը կրնանք պահենք, հա, բերեք ստեղ չդեմ, գրենք 10, ստեղ 20, ստեղ չդեմ 100։ Ահա։ Save-ից հետո բերեք տպենք, տեսենք մեր վեկտորի այդ ինֆորմացիան կա։ Համին նույնը բերեք այս մյուսի մեջը չդեմ, գրենք 20, 50, ստեղ 60։ Ու բերեք օրինակ չդեմ գումարում ենք, հա։ Տեսեք, ստեղ հնարավորություն ունենք վեկտորը գումարում ենք float-ի հետ, int-ի հետ ու վեկտորի հետ։ Մի բերեք վեկտորի ենենք, տեսնենք ինչ կստանանք ու հետո փորձենք օրինակ int-ի հետ ենենք, թե float-ն ու int-ը արդեն նույնը կենի, պարզ կենի, թե արդյունք ինչ կստանանք, բայց լավ վեկտորը բերեք ենենք, վեկտորին կգումարենք, հա։ Ահա։
Արդյունքն է բերենք էլի տպենք, ինչ կստացվի։ Այսինքն x-ին դիկումար է, y-ին, z-ը z-ին։ Ըհը, ըհը։ Տեսեք 30, 70, 160։ Այսինքն որ հատած, չգիտեմ, ստեղ 100 էր, ստեղ 60 էր, 160 եղավ, հա։ Ստեղ նույն ցևի կրնանք բազմապատկում ենք։ Էլի նույն ցևի կվերցնենք x-ի հետ բազմապատկեք y-ի հետ։ Ըհը, ստացանք։ Ըհը։ Բերեք նայեմ հասկանանք, թե ինչ կեղնի այն դեպքում, երբ որ մենք այստեղ ուշադրություն դարձնենք, այստեղ հնարավորություն ենք չէ, բերեք բազմապատկում չէ, գումարում ունենք, ահանց, int-ի հետ, հա։ Int-ի հետ բազմապատկելու արդյունքում բերեք նայենք, այստեղ 5 ունենք, բերեք վերցնենք 5 գումարենք, նայեք վեկտորը գումարենք ինտեջերի հետ, ինչ կստացվի, այսինքն 5-ը, այս մերը 5 թիվը, հա, ստեղ նայեք 10 է, 20 է, 100 է, այսինքն մտի վերջին արդյունք ստացվի x-ը 15, 25 y-ը, 105 z-ը, որովհետև այս ինտեջերը սաղ այդ x, y, z-ի հետ, սաղի հետ նույն թիվը կգումարե, վերջին արդյունքը տեսնենք ճիշտ է, թե չէ, նայեք 15, 25, 105, այդ է մեր վեկտորն է, այս վեկտորի մասով։ Բերեք ստեղծենք մի հատ մյուս վերջից փոփոխականը կարելի լսել։ Անը նույն ցևի տնենք, բերեք set ենք ու get։ Ստեղ էլի x, y, z-ով, այսինքն ստեղ նկարագրենք x, y, z-ով, թե մեր ակտորը քանի ինչ աշխյանի տակ կայնած է, հա, իր այդ level-ի մեջը։ Ստեղ իրանք այս vector-ին ու rotation-ը իրանք բանով կտարբերվեն, այնտեղ ֆունկցիաների տարբերություն կա, մենք կնանք օրինակի համար պես շատ չեմ խոզախորնա, բայց զուտ տարբերություն սեմ, ասենք կարող մենք այս rotation-ը չգիտեմ ինչ որ տանք որ չգիտեմ 160 աստիճան, հա, այս արդյունքում ստանանք ստեղ հետևյալ բանը, հա, 20 րոպե կնանք ստանանք այս forward վեկտորը, հա, այսպես վեկտոր ստանանք արդյունքում, բերեք ստեղ ինֆորմացիա գրեմ, րոպե, չգիտեմ, 10, 60, 90, այսպես, հա, ստեղ անգյունները գրինք ու արդյունքում մենք ստացանք իր forward direction-ը այդ անգյան տակ, այսինքն այդ որ 20-ի վեկտորի մեջը մենք կրնանք բացի կորդինատից ուղղություն պահենք, այսինքն մեր այս անգյուններ, մենք անգյուններ ունենք, անգյունների արդյունքում մենք մեր չափանի վեկտոր կստանանք, length-ը իր մեկ է այդ վեկտորի, forward vector կա, right vector կա, հա, Մենակ մի խոսքով երկուսն են նույնը, ուղղակի ցույց կտան ուղղությունը, հա, x-ի նկատմամբ ցույց կտան, թե որ կողմ գնա է, հա, այս քանի աստիճանով այդ ուղղությունը, մի խոսքով ուղղությունն է, հետո մանրամասն սիկ չի ուզել ցույց տա, բայց չգիտեմ խոսացի ընթացքից սպես ստացված ցույց տվի, բայց զուտ բանի էլի, որովհետև ստեղ x, y, z ունենք, մի հարց կարաչանա, թե այնտեղ ինչի չենք վայ, բայց ստեղ իր առանձին ֆունկցիաներն ունի շատ բաներ կեն այդ անգյունների հետ, հետո էլի մանրամասն կանցնենք, այդպես, հետո անցնենք transform-ը, նայենք ստեղ ինչ է, հա, բերեք ստեղ նայենք, Երեք տեսնենք ստեղ ինչ ասի կետնենք, բերեք տվենք, ստեղ է set-ը, Դե սետի արդյունքում սպես դուք քիչ բան կտեսնիք, որովհետև էլի transform set կենեինք, բայց կարելի է սպես բան անել, տեսնել թե ինչ հնարավորություն կա նախ այս ընտրում ենք transform-ը, այս detail mode-ը ստեղ հնարավորություն ենք ընտրելու նայեք։ Կա location, այս location-ը նույնն մեր ունեցած այս vector-ն է, հա։ Հետո rotation-ը,
այսինքն մեր rotation-ը որ rotate-ում ենք, այդ դեր մեկ է skill-ը։ Դե այս location-ը ու rotation-ը հասկացել ենք ինչ էր, մի skill-ը հասկանում ենք, այս skill-ը այսինքն մասշտաբներն են։ Ինքը սկզբից սկզբնական value-ն ինքը 1 է դրած սա ակցիոնային մասշտաբը։ Ասենք թե չգիտեմ 10-ը 10-ի վրա, չգիտեմ 10 սանտիմետր 10 սանտիմետրի վրա ինչ որ XYZ-ով սա 10 սանտիմետր կուբիկ է, այդպես, հա, այսպես բարձր բաց դրեմ, դե դարձնենք 22, կարդեմ դի դառնա 20-20-20, հա, XYZ-ով, հա, այդ տիպի դառնա արդեն։ 6 skill-ն է, մասշտաբներն է իրա։ Ահա։ Ստեղ նախ է որ ցեզի դուք կուզեք օրինակի համար ST տարբերակով, բայց blueprint-ի միջից set ենք այս ամեն ինչը, ստեղ կուկակ աջ կլիկ եք անում այս input-ի վրա, ստեղ բացում եք կա split struct pin, հա, ու ստեղից արդեն տեսեք հնարավորություն ունեք արդեն նույնիսկ ինչ որ space, ստեղից արդեն runtime, հա, չգիտեմ, մեզի պետք է runtime տարբերակով, հա, լեքսիկ վարկցենք, վերև անենք որ ավելի սիրուն եղնի, ստեղ տեսեք 0-0 է, բերեք runtime տեսնենք որ ճիշտ կտբե, ուշադրեք վերև ասպես կդով ցույց տվավ, բերեք չնեմ ստեղ 10 կարենք, ստեղ է, չտեմ 2 կարենք, ստեղ է 77, տեսեք մեր 77-ը տվեց, 10 տվեց, այն երկուսն է սկիլը տվեց, այս է տրանսվորմն է, հետո, ժողովուրդ նայեք ստեղ մեկ է մեր բանն է փոփոխականների մասը ասեմ, որպես հեշտացնելու համար ձեր կորիդոր ընթացքից կենեք, սորվելու համար, ասենք թե դուք գումարում եք երել, հա, այս երկու ինտեջերի իր այդ գումարել եք ու փոփոխականը պետք է ունեք ցեյն ենեք, այս բային ցեյն պատկերացնեք չկա, բայց պետք նորը ստեղծեք, որ այստեղ չկայք այս բատենի վրա սեղմեք ու նորը ստեղծեք, ցեզի ավելի կարճ տարբերակ ասեմ, այս բանից աչ կլիկ եք տալիս վրան, այս output-ի վրա ու սեղմեք այս առաջ տարբերակը ինքը ինչ է անում, ինքը փոփոխականը ստեղծում է արդեն, promote to variable-ը տալիս եք, հա, ուշադրեք, որ արդեն ինքը գիտե ինչ տիպի բիսարք է ու set-ը մեկից կանչեց, այստեղ ընտրում ենք արդեն, չգիտեմ, էլի մենք կարող ենք int 32c, հա, այն տարբերակն է, ու այս տարբերակով ու հետո այս նոդը կկպցնենք ստեղ, ստեղ, դուս կկա այդ գումարման արդյունքով ստեղ կերնի։ Այդ կարճ տարբերակն է, որ այդ փոփոխական էլ ստեղից ստեղծեք, տիպը մանկակ, հա, որովհետև շատ դեպքերում դժվար է ստից մանկա, չգիտեմ, բացեք փոփոխականը ստեղից չգիտեմ, ստեղից search-նեք այդ ձեր ուզած տիպը, հա, ստեղ կարող եք search-նել, ինքը շատ տիպը, ինչքան դուք ակցիոներ ունեցաք, այնտեղ տիպերը շատացավ, դուք ստեղ լիքը բան կունենաք, դժվար է գտնելը, կարող է դժվար է գտնելը, չեմ կարող դժվար, բայց թե այսպես ավելի հարմար է։ Ընտրում եք այս տարբերակը, հա, format variable ու վсё։ Այսօր այս կանը Բարոյական մեր ալիքին, ինչքան հնարավոր է ակտիվ եղեք, լայքեք, կոմենտներ գրեք, ինչն է լավ մեր ալիքի մեջ է, ինչքան լավ բացատրեցի, ինչը թուրեդ եկավ, ինչը թուրեդ չեկավ, փորձեք մեզ հետ քննարկել, որ արդյունքում վիդեոների կոնտենտի որակը բարձրանա։ Այսքանը հաջողություն